Ողջույն արգի հետևորդներ, ձեզ հետ Խաչիկն է եւ այսօր պատրաստելու ենք շատ համեղապուր սոուս, այսպես կոչված, որի համար մեզ անհրաժեշտ է լինելու եփված տավարի միս, տավարի արգանակը, բացված լոլիկ, սող, կանաչեղեն, մի փոքր վերմիշել, կարտոֆիլ, գազար, տոմատի մածուկ, աջիկա, համեմունքներ, դափնու տերև, կարակ եւ բուսայուխ, արագ անցնենք գործի։ Նախ կտրատենք սոխը, մանր ենք կտրատելու, պետք է տապակենք, այսպես կբաժանենք երկու մասի, այսպես կտրենք ինչպես միշտ և կմարացնենք, այսպես։ Ասեմ, որ այս ապուրը շատ սիրված է, շատերի կողմից, շատ հայ ընտանիքներում կիրառվում է, սակայն ես մի փոքր տարբերություն եմ մցրել, այսպես ասած ավելացրել եմ 1-2 բաղադրիչ, ինչպես նկատում եք, բացի կարտոֆիլից եւ մսից, այստեղ կան նաեւ մի շարք այլ բաղադրիչներ։ Կարտոֆիլը կտրատելու ենք միջին քառակուսիների, այսպես։ Այսպիսի կտորներ են մեզ անհրաժեշտ լինելու, կարող է իհարկե քառակուսի չլինել, պարզապես միջին կտորների, այսպես։ Գազարը վերցրել եմ եկ հատ միջին գազար, հիմա կքերենք և կմոտենանք կրակին, որպիսի շարունակենք պատրաստել է, ասեմ, որ թարմ համեմը նույնպես կտրատելու ենք մանր կտորների, մանր ենք կտրատելու, սակայն կիրառելու ենք վերջում։ Պատրաստվող կացայի մեջ ավելացնում ենք 1 կտոր կարաքը, բուսայուղը շատ քիչ, մոտ 2 ճաշի գդալ, 3 ոչ ավել, եվ միանգամից ավելացնում ենք սոխը և գազարը, թեթևակի շոգ է խաշում ենք։ Մեկ երկու րոպե անց ավելացնում ենք բոլոր համեմունքները, դափն ու տերևը, որպեսզի նրանք բացվեն, այսպես ասած, բուսայուղի մեջ, շարունակում ենք տապակելը ևս 1-2 րոպե։ Այժմ ավելացնում ենք տոմատի մածուկը, այստեղ 2 ճաշի գդալ է, մի փոքր սառած է, բայց ոչինչ, այսպես կխառնենք և տոմատի մածուկը կտապակենք 1 րոպեի չափով, այսպես։ Ժամանակն է ավելացնելու լոլիկը, իմացած էր կրակի ներքո կտապակենք, կեփենք ավելի ստույգ, մոտ 7-8 րոպե, որից հետո կավելացնենք կարտոֆիլը։ Մոտ 10 րոպե անց ավելացնում ենք կարտոֆիլը, միանգամից միսը և թեթևակի խառնում, այսպես։ Արդեն իսկ ախորժելի տեսք ունի, անսահման, միանգամից ավելացնենք արգանակը, որի մեջ եփված է եղել միսը, պարտադիր շեշտում եմ, որ առաջին երգալուց հետո ջուրը պետք է պարտադիր փոխել, այլապես արգանակը չեք օգտագործում, որովհետև դա վտանգավոր է, եթե փոխել եք ջուրը առաջին անգամ, օգտագործում եք արգանակը իմ նման։ Այժմ ավելացնում ենք այստեղ այնքան ջուր, որ բավականաչափ ծածկված լինի այս ամենը, թողնում եմ ձեր հայեցողությանը, նայած թե ընտանիքի անդամները քանիսն են, որպիսի համեղապուրը հերիքի բոլորին։ Ես ավելացրեցի մոտ 2 լիտր ջուր այստեղ, այսպես, բավական է, կխառնենք և միանգամից կավելացնենք մոտ 3 ճաշի գդալ, ոչ ավել,
Իմ պատրաստած հիասքանչ աջիկան, որը նույնպես կա իմ ալիքում, աջիկանի մեջ պարունակում է եւ սխտոր, եւ ուցխոսունելի, խմելի սունելի, համեմյա աղացած սեր, մի խոսքով ամեն բան պարունակում է, ուստի համեմունքների հետ եղեք ուշադիր։ Այսպես ավելացնում ենք եւ մեզ մնացել է աղի հարցնուցել, կավելացնենք այստեղ նախնական կես ճաշի գտալ աղ ոչ ավել։ Այսպես ընթացքում կփորձենք եւ կհասկանանք, եթե լինի մի փոքր կավելացնեմ, եթե լինի անհրաժեշտություն կավելացնենք, էլի ինչպես միշտ։ Այսպես խառնում ենք, ծածկում ենք կափարիչով եւ թողնում ենք, որ եփվի։ Եռալուց 20 րոպե անց կավելացնենք վերմիշելը, որպեսզի կարտոֆիլի կիսով լինելու չափ արդեն ավելանա վերմիշելը եւ միասին եփվեն հավասարաչափ։ Այսպիսով, հարգելի ընկերներ, միայն տեսեք, որքան ախորժելի է, գեղեցիկ կարտոֆիլը եփված է կիսով չափ եւ ինչպես ասում է, ժամանակն է ավելացնելու վերմիշելը։ Եփելու ենք այս ամենը եւս 25 րոպե մոտավորապես միջև կարտոֆիլի եւ վերմիշելի լիարժեք եփված լինելը։ Վերջում, ինչպես միշտ, կավելացնենք կտրատված թարմ համեմը եւ կմատուցենք այս անչափ համեղ սոուսը, բոլորի կողմից սիրված, որը ես ներկայացրեցի այսօր իմ ձևով։ Դե ինչ, հարգելի հետևորդներ, այսօրվա համար էլ այսքանն էի նախատեսել, ինչ նոր համեղ հանդիպում։